Գանջայ բնակիչները, ովքեր նախորդային պետության կողմից բնակարաններ են ստացել, կարողացել են այցելել իրենց նոր բնակարաններ։ 44 օրյա հայերենական պատերազմի ժամանակ Հայաստանի զինված ուժերի հրթրակոծության արդյունքում տուժածներն ապահովել են ընդարձակ բնակարաններով, ժամանակակից բնակելի համալիրում։ Բնակարաններն ամբողջովին վերանորոգված են։ Բացի այդ, պետությունը բնակիչներին տրամադրել է նաև խոհանոցային կահույք։ Իմ հին բնակարանը բաղկացած էր երկու սենյակից, նոր բնակարանը 4 սենյատանոց էր, և միևնույն ժամանակ այստեղ կատարվել է հիանալի վերանորոգում։ Բնակարանը կոկիկ և մաքուր է, այստեղ կա անհրաժեշտ ամեն ինչ, մնում է միայն կահույքը։ Ես շնորհակալ եմ պետությանը բարոյական և նյութական աջակցության համար։ Հայկական գնդակոծումների արդյունքում իմ հարևաններից 10-ը սպանվեցին, թոռնիկս վիրավորվեց։ Այդ պահին ես չգիտեի, թե ինչ կլինի հետո, ինչ եմ անելու, ես տեղափոխվեցի Վարձակալ ված բնակարան։ Պետությունը այդ ժամանակահատվածում վճարեց իմ ապրելու բոլոր ծախսերը և այժմ նոր բնակարան է տրամադրել ինձ։ Ես անկեղծորեն շնորհակալ եմ նախագահին հոգատարության համար։ Նախնական փուլում Ադրբիջանի պատասխանատու մարմնի կողմից որոշվել էր հրթիռային հարվածներից տուժած բազմաբնակարան շենքերում բնակվող 89 ընտանիքներ։ 66 ընտանիքներ արդեն ապահովվել են նոր բնակելի համալիրում հիմնովին վերանորոգված բնակարաններով։